Ça fonctionne. TV jede, zromek, jsou jiné kotorek, zromek, kotorek jsem. Kriáka dvorcov, vorošma nerapalakum, rapalakum, dátaka na aktivně, dátaka nevědra, fakič má sed. Vorošum, kriáka netapun duma, dáta resnelu masin, nič norcene, kynica nárnelu, vědra, vědra, vzrojí neulisí, jirkozor, ksantavakan, kávek, jerevan. Jerevan, kávek, intam, jirásem, dáta jane. Նախագահական դատավարությունը կարտավարության Փախնազարյանի, Ախնազարյանի, Մասնակցության Մեղադրողներ Պողոսյանի, Պետրոսյանի, Պաշտպաններ Վարոսյանի, Սարակյանի, Վարդևանյանի, Ամբաստանյանի, Լևաբուրյանի, Բաբլյանի, դրոմբաս դատական նիստում քննության առնելով Բաբլյանի, Պաշտպան Վարդևանյանի միջնորդությունը Բաբլյանի նկատմամբ քրեական օրենսգրքի 308-ի 7-րդ մասի և 306-ի 7-րդ մասի առաջին մասով արդյունքած քրեական հետապնդումը դատարեցնելու մասին ղեկավարվելով քրեական դատավարության օրենսգրքի 41-202-313-երրորդ հոդվածներով դատարանը որոշեց Բաբլյանի նկատմամբ քրեական օրենսգրքի 308-ի 7-րդ մասի և 314-ի 7-րդ մասի առաջին մասով արդյունքած քրեական հետապնդումը դատարեցնելու մասին Պաշտպան Վարդևանյանի միջնորդությունը մերժել դատավոր Մանուկյան։ Միևնույն ժամանակ աշխի առնելով որ այս պահին դատարանի կողմի դատավարության ներկա գտնվող կողմերին որոշման ամբողջական տարբերակը տեխնիկական պատճառաբանությամբ ամբողջությամբ չի տրամադրվում, որոշումը կտրամադրվի 2-7 օրը, սակայն հարկեմ համարում համառոտ որոշակի պատճառաբանություններ դատական նիստով նշել, որպեսզի դատավարության կողմերի ներկա գտնվող կողմերի համար պարզելի դատարանի նման որոշումը։ Մասնավորապես հարկեմ համարում նշել հետևյալը, որ դատարանը արձանագրել է, որ կողմը միջնորդության փղում է կատարել գործում առկա ապացույցներին, փաստական հանգամանքներին, մեղադրանքին, որոնցից որևէ մեկը տվյալ ընթացակարգերի շրջանակում, սույն դատական քննության նախապատրաստական փուլում, բնականաբար չի հետազոտվել, չի հրապարակվել, չի ուսումնասիրվել և դրանց կապակցությամբ չեն հնչել կարծիքներ։ Նշվածի համատեքստում դատարանը գտել է, որ ներկայացված միջնորդությունը ենթակա է մերժման, մասնավորապես նշեմ հետևյալ հանգամանքը. դատական քննության նախապատրաստական փուլում դատարանի կողմից ապացույցներին, փաստական հանգամանքներին, մեղադրանքին, գնահատական տալու առավ դատական նիստում դրանք հետազոտելու, կողմերի կարծիքն այդ կապակցությամբ լսելու, կխախտի մրցակցության դատական քննության հրապարակայնության և դատարանի անկողմնակալության սկզբունքները, ապացույցների գնահատումը դատարանը իրականացնում է հաջորդող փուլերում, կողմերի մրցակցության հրապարակայնության պայմաններում դրանք դատականությամբ հետազոտելուց հետո։ Տվյալ դեպքում այս փուլում ապացույցների փաստական հանգամանքների գնահատումը և դրա հիման վրա քրեական հետապնդումը դադարեցնելը կնշանակի մինչև գործի ըստեղության լուծումը տվյալ վարույթի անգութային հարցերի վերաբերյալ դատարանի դիրքորոշման արտահայտում, ինչն օբյեկտիվորեն հիմքեր կարող է ստեղծել պնդելու, որ դատարանը մասնավորապես ի սկզբանե տվյալ գործը որոշակի նախատրամադրվածություն է ունեցել։ Միջնորդության բարձրացված հարցերը հանդիսանում են դատական քննության առարկա և դատարանի կողմից չեն կարող քննարկվել և գնահատվել մասնավորապես մինչև դատական քննության ավարտը։ Հետևաբար դատարանը գտնում է, որ ներկայացված միջնորդությունը ենթակա է մերժման։ Միևնույն ժամանակ հարկեմ համարում նաև արձանագրել հետևյալ հանգամանքը, որ դատարանը նշել է սույն միջնորդությունը մերժելու մասին որոշումը խոչընդոտ չէ, դատական քննության հետագա փուլերում այն կրկին ներկայացնելու համար համապատասխան դատավարական գործողություններ իրականացնելուց հետո։ Սա ես համառոտ ամփոփ կերպով ներկայացրեցի դատարանի պատճառաբանական մասը, ամբողջականը կստանաք, ավելի մանրամասն կծանոթանաք դատարանի պատճառաբանությունների։ Միևնույն ժամանակ հաշվի առնելով այն հանգամանքը, որ ինչպես իմ կողմից մինչև խորհրդակցական սենյակ գնալը նշվել է, որ այլ հաջորդող դատական նիստում կա նշանակված, ուստի և այդ պատճառաբանությամբ և նաև որ աշխատանքային ժամն է մոտենում ավարտին, վերոգրյալի ամփոփմամբ դատարանը որոշում է ինքնիրական գործով դատական նիստը հետաձգել և նշանակել նախապես արդեն իսկ դատավարության կողմերի համաձայնեցրած 2020 թվականի սեպտեմբերի 7-ին ժամը 16:00-ին դատական նիստը այդ առնվ փակ ստեսնում է։